են ռադիոկայանի եթերում Սուրբ գրքի ներածություն հաղորդաշարն է Շարունակելով Սուրբ գրքի ընթերցանության թեմա այսօր խոսելու ենք աստվածաշունչի աղօթքով կարդալու մասին Բաց իմաճկերը որ տեսնեմ քո օրենքի հրաշալիքները Ինչ պետք է անի քրիստոնյան որբեզի Աստուծո հսկի սերմերը պատուխտ են իր մեջ։ Քրիստոս ասում է. «Խնդրեցեք Աստուծ, եւ նա կտա ձեզ։ Փնտրեցեք եւ կգտնեք, բախեցեք եւ կբացվի ձեր առաջ, որովհետեւ ով որ ուզի, ստանում է, ով որ փնտրի, գտնում է, եւ ով որ բախի, նրա առաջ կբացվի։» Քանի որ ինքներս տկար ենք առանց քրիստոսի ոչինչ անել չենք կարող ինչպես եւ նայ վկայում առանց ինձ ոչինչ ոչ անել չեք կարող ուստի ջերմերան դաղդկովի անրաժեշտ ամեն ինչ փնտրել նրա մոտ պետք է սուրբոքին ով խոսեց մարկարեների ու արաքյալների հետ գործի մեր մեջ լուսավորելով հանդիմանելով խրատելով ու առաջնորդելով մեզ եթե ցանկանում ենք նրա օրենքով ապրել Երբ նստում է կարդալու կամ լսելու Աստծո խոսքը, նախապես արոթիր աստուն։ Հանապազան ռենտրիժենը, որ լուսավորի միտքը եւ բացահայտի քեզ համար իր խոսքերի زورությունը։ Քանզի շատ դեր ապավինելով իրենց հասկացողությանը եւ չհասկանալով գրվածը, սրփապղծության մեջ ընկան ու կորցան ծին։ Արդ եթե ընտրելիս դժվար հասկանալի տողերի հանդիպես վերագրիր այդ կոտկարամդությանը։ Սուրբ Եփրեմ Ասորի Բազումարտկներ են մեզ պետք, բազումարտասուկներ, հաջողակի բաղատանքներ եւ մեծագույն ճկնության բացելած ծոց, որเปսի արժանի լինենք լուսավոր միտքստանալու, որով կբորբոխվեն մեր մեջ աղօթքի բաղձանքն ու աստվածային գրքի վերծանույթը, անթերցանույթը։ Եւ մեր մտքի ճաշակելիկում կհամեղանա այթիանալիութեսների խոհարարությունը։ Եվ գճանաց են հոգևոր երկունքի օկտակարությունն ու անսպար բարիկների արդյունարարությունը։ Խոսրով անzevացի Սուրբ Գրքի խորախոր ուտ խոսքերին մի մոտեցիր առանց աղոթելու եւ աստծոկնություն հայցելու, այլ ասա՝ դուրին ស្տեր զգայաբար ընկալել նրանց սոման փոփված զորությունը։ Հামার իր աղօթքը Սուրբ Գրքում արտահայտված ճշմարիտ իմաստի բանալի Սուրբ Իսահակ Ասորի։ Կարթագենասիրաբար ու փութերանդորեն համակوشadrությամբ կանգ առնելով յուրաքանչյուր բարի վրա երբ նստես կարթալու կամ կարթացողին լսելու նախապես աղութի րաստուն ասելով Դեր Հիսուս Քրիստոս բացը սրտի սակัญ չներու աչքերը որ լսեմ խոսքերն ու կտարեմ քո կամքը բացի մջքերը որ տեսնեմ քո օրենքի հրաշալիքները Հույսուն եմ Օծածիմ, որ կլուսավորես իմ ճիթը, միշտ այդ բេសաղիրաց ծուն, որպեսի լուսավորի իմ ճկը եւ քեզ ճանաչել տա իմ խոսքերի ողորтвоությունը։ Շատեր իրենց հասկացությանն ապավինելով մոլորվեցին Սուրբ Եփրեմ Ասորի։ Սուրբ Հովհան Ոսկեբերանի աղօթքը աստծո խոսքը կարթելուց եւ լսելու ծառաճ։ Տեր Հիսուս Քրիստոս, բաց սրտի ճակքերը, լսելու քո խոսքը, հասկանալու եւ կամք դկատարելու, քանզի բանդուխդ եմ ես այս աշխարում։ Մի ծածկեր ինձ նից քո падգամները, այլ բաց իմ աչքերը, որ հասկանամ օրենքի թրաշալիկները։ Հայտնիր ինձ քո իմաստության անհայտ ու ծածոկը։ Ես քեզ եմ ապավինում Օծվածիմ։ Թող քո մտքի լույսով լուսավորվին իմ մաստը որ ոչ միայն գրվածը կարդամ, այլև կդարեմ, որเบዚ մեր կարդացած խոսքերն ու սրբերի warkը մեզ ի վնաս չլինեն, այլ ի նորոգություն, ի լուսավորություն, ի սրբագործություն, ի փրկություն հոգու եւ ի ժառանգություն հավիտենական կյանքի։ Զի դու էս լուսավորում խավարի մեջ նստածներին եւ քեզնից է ամենայն բարիք եւ ամենայն կատարյալ շնոր։ Ամեն Սուրբ Գրիգոր Տաթևածու արօտքա Արարի ջանջարելի եւ ախբյուր ճշմարիտ լույսի ու իմաստության Լուսավորիր իմ միտքը բայց առնաշուններով եւ հerrածրու իմ միջից մեծն անգիտության Դու որ մանուկների լեզունը բարձaxos է ստեղծել վարժիր իմ լեզուն եւ շուրթերը ស្কোշնորների օրնությամբ լծրու զրություն դուրինս հասկանալու ընդունակություն ապահելու կորովամդություն բացադրելու դյուրնկալություն ուսանելու ինչպես նաև առած շնորհ խոսելու պատրաստիր ու հerdարիջ մութքնի մայս կյանք կյանքից ընդածքն ու ղիր եւ ավարտին հացսրու ծիրոճով Հիսուս Քրիստոսով Ամեն վերաբերմունքը Սուրբ գրքի նկատմամբ of astuzze astuzhosker ne lusum russ ugapar yekeghetsu zamanakagits mi hokhevorakan nor katakaranin intertsmand garkhin veraberogh hamaynkin ugvats ir hovvakan karozum asele entunir ais sarpazan girk ni pref parkev arakvats kes yerkenkits tiroch kogmits entertselis mi moratsir vor tesnumes iren tirochya ov ir arakyalneri het miassin avetarannerum Գորց քարակելոցում եւ առաքելական թղթերում խոսում եւ գործում է Քոարջեւ։ Ահա մարդու ճշմարիտ վերաբերմունքը հավիտենական եւ կենթանի խոսքի նկատմամբ։ Յուրakanչյուր պատմական անձի գործունեությունը ավարտվում է նրա մահվամբ եւ այն ժամ իրապես այն մեծամար դառնում է անցյալի պատմություն։ Իտպիսին չէ Հիսուս Քրիստոսի անձնու գործունեությունը նա մեռած չէ այլ ողջ չէ։ Եվ մոդը բոլոր նրանց ովքեր կանչում են իրեն։ Բոլոր նրանց ովքեր կանչում են իրեն ճշմարտապես։ Եվ ահա ես 17-րդ բոլոր օրերում մինչև աշխարի վախճանը։ Որ երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով։ Այնտեղ եմ ես նրանց մեջ։ Ոստի եւ մենք, հավետարան ընդդերցելիս, կարող ենք խոնար ու հավատավոր սրտով տեսնել տիրոջը իր առաքյալների հետ գործելիս։ Լەسել նրա խոսքը Հիսուս Քրիստոսը մեγαվորների բարեկամ, քայլում է Աստвача շնչիայ գիներով, ինչպես մի ժամանակ Պաղեստինի լեռներով ու հովիտներով։ Դուք կարող եք հիմա էլ տեսնել նրան, եթե բաց աչքերով նեկին մարգարեություններին, ավելի հստակ կտեսնեք նրան չորս ավետարաններում։ Նա բացայտում է մեզ գախտնիկներով լեսուն իր հոգին առաքելական թղթերում։

Օվասսացի Ռիցի Լուիս շարունակում է իր գրքի էջերում նույն պատգամները տալ։ Անկաշառու փոփոխ ճշմարտությունն է իր ողջ զորությամբ բնակվում գրքում եւ նրան կենթանի իբահում։ Խոտը չորանում է, ցագիկն էլ թափվում, բայց ծիրոջ խոսքը մնում է հավիտյան ինչպես որ կարդում ու վերընթերցում ենք մեծամար Թանկագին Մարտունամակի տողերը կանգ առնելով յուրաքանչյուր բառի վրա, որը մուխլինելով նրա մեջ եւ բավականություն ստանալով մեր միտքն ու զգացմունքներն ուղղելով նրան, մեծ դացել ենք նամակը։ Այդպես էլ պետք է կարդանք Աստծո խոսքը։ Պետք է կարդալ երկյուղալից ուշադրությամբ։ Տոթափելով ամեն մի կասկած ու կենցաղային բոլոր հոգսերը, վերբարձրացնելով սեփական միտքն ու ցիրդը առնա, ով իր հայերական հոգատարությամբ առաքեց իր խոսքն ու բujեցմես։ Աստված հայտնվում է Սուրբ Գրքում, կարծես քայլելով ու խոսելով, ոստի եւ Մարտը Սուրբ Գիրքի կարդալիս ասես լսում է Աստծո ձայնը։ Մենք ըսում ենք Քրիստոսի հետ, երբagotքի ենք կանգնում։ Մենք լսում ենք նրան, երբ կարդում ենք Սուրբ Գիրքը։ Եթե դու երկրավոր թակավորից նամակ ստացած լինեիր, միթե մեծ ուրախությամբ չէիր կարդա այն։ Իհարկե մեծ ուրախությամբ եւ սրտատրոփ ու շաճրությամբ։ Այնինչ stdcածած նամակը ոչ թե երկրավոր, այլ երկնային թակավորից է։ Իսկ դու գրեթե առհամարում ես այի շնորհը այդ անգին կանս ամենանքամ կարտալով սուրբավետարանը դու լսում ես քրիստոսի քես Քրիս հաստիագրված խոսքերը ընդերցելիս դու եւ աղոթում ես նրան եւ զրուցում նրա հետ սուրբ դիխոն զադոնսկի ոմանք բարցenumեն ազնվասար միշխանների ու արքաների հետ ունեցած զրույցով իսկ դու ծնца որ սուրբ գրքում զրուցում ես սուրբ հոգու հետ Կան зі Սուր փոխին է նրա միջոցով խոսողը։ Ջանա ընթերցել Սուր գիրքը եւ հարատեվել աղօթքի մեջ։ Կան зі ամեն անգամ, երբ գրքերի միջոցով խոսում ես Աստծո հետ, սրբագրվում են մարմինը դոհոքին։ Իմանալով այս ջանա հարատեվել ընթերցանության մեջ։ Եպիսկոպոս Ֆիլփան Վերջն Radio Kanalի եթերում Սուրբ գրքի ներածություն հաղորդաշարն է։ Կարդաց Այդան Ներսեսյանը։